Նախագահ Դոնալդ Թրամփը շարունակում է իր այցը Ֆրանսիա, որը հաշվի առնելով կողմերի միջև հակասությունները կլիմայի ու առևտրային հարցերում, ինչպես նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների հետ կապված խնդիրները, այնքան էլ հարթ չի ընթանում։ Something could happen. Արիզյան համաձայնագիրը կարող է փոփոխության ենթարկվել։ Կտեսնենք ինչ տեղի կունենա, կան դրադառնանք այս հարցին մոտ օրերին։ Sur le climat nous connaissons. Կլիմայի փոփոխման հետ կապված մենք գիտենք թե ինչ տարաձայնություններ ունենք։ Մենք խոսել ենք դրանց մասին շատ անգամ։ Շատ կարևոր է հասկանալ թե ինչպես կարող ենք վերացնել դրանք։ Ես հարգում եմ նախագահ Թրամփի որոշումը։ Ֆրանսիան շատ բարձր մակարդակով է պատրաստվել նախագահ Թրամփի այցին։ Այս այցը չափազանց կարևոր է նախագահ Մակրոնի համար, ով ցանկանում է գծել, որ ինքն ուժեղ քաղաքական գործիչ է։ Իր այցի ընթացքում ԱՄՆ-ի նախագահ այցելել է Փարիզի հաշվանդամների համալիրում գտնվող Նապոլեոնի դամբարանը։ Նախագահ Թրամփը ներկայ է գտնվել նաև Բաստիլի գրավման և առաջին աշխարհամարտի Միացյալ Նահանգների մասնակցության 101-ին նվիրված տոնակատարությունների երեշքերտին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։